Արտեմն էլ ասել, բայց Արտեմը Պահանջում եմ ձեզանից իմ հետ դուքով։ Այնուհետև այդ օրենքի համաձայն, 22 հոդվածի համաձայն, ես իրավունք ունեմ ժամանակավորապես ծառայական անհրաժեշտությունից ելնելով սահմանափակեմ թե տրանսպորտի, թե ծառայական անհրաժեշտությունից ելնելով հասարակական կամ կարգի ապահովելու ունենալով կարգ ապահովելու նպատակ ունեմ ես այս։ Եղավ։ Ո՞րն է ձեր նպատակը։ Դուք ում եք ուզում պաշտպանել։ Հարգելի, Այս հարցին դեռ ես ձեզ ես ձեզ պատասխանեցի։ Ում եք պաշտպանում ումից։ Ինչ ումից։ Ում եք պաշտպանում։ Եկել եք ո՞ւմ պաշտպանում։ Ուրեմն ոստիկանությունը, մի հատ ստեղ լսեք, ոստիկանությունը հստակ ձեզ ասում եմ, հասարակական կարգ է այստեղ պահպանում։ Հարգելի քաղաքացի, եւ ոստիկանության օրենքի համաձայն ես իրավունք ունեմ սահմանափակել ժամանակավորապես ծառայական անհրաժեշտությունից ելնելով, կարգ պահպանելու համար եւ սահմանափակել հետիոտի անցումը եւ տրանսպորտային միջոցների։ Եղավ։ Եղավ, եկել ես, եկել ես, եկել ես ծառայել, ուրեմն ինձ հետ դուքով, հարգելիս, ինձ հետ դուքով։ Այն մարդկանց, Դուք իրավունք չունեք, թե բարոյական եւ թե ընդհանրապես իրավունք չունեք, հարգելի քաղաքացի, հարգե քաղաքացուն։ Ես քաղաքացի եմ եւ ոստիկան եմ, ծառայություն եմ իրականացնում։ Դուք պարտավոր եք ինձ ձայներդ մի բարձ, դուք ձեր ձայնը մի բարձրացրեք։ Ես ստիպված եմ բարձրացնում, որովհետեւ դուք արդեն չափերը անցնում եք։ Եկել եք ծառայելու ում, մենք ենք ձեր տերը։ Այս բոլոր քաղաքացիներն են տալիս ձեր վճարը։ Մենք ենք, չէ՞, երկրի տերը։ Մենք ենք, չէ՞, թող տալիս, որ փողոցներում ասֆալտ լինի, իրենց սեղանին ուտելիք լինի, երբ որ իրենք գնում են տուն, ով այդ փողը որտեղից է գալիս, չի գալիս, մենք դուք եք տալիս, ես եմ տալիս։ Կառավարությանը, որը որ մեզ իր ծառայի տեղն է բերել։ Մեր անունից ինչ ասես, ուզում է անում է։ Այսօր ակցիայի նպատակը մոտենալն էր ՀԿ շենքին, թե Ոչ։ Նպատակն այն էր, որ մեր ուզածները կարողանանք մենք ցույց Շատ ավելա, չէ՞, Ոչ թե իրենց ուզածները։ որ տեղեր նախատեսված։ Հա։ Ոստիկան, հիմա ես կբացատրեմ մի վայրկյան։ Ես խնդրում եմ այդ Միլիցիա! Միլիցիա! Եկեք այս ոստիկանի հետ վիճելը համարվում է օրենքի։ Ես եկեք այս կողմ, խնդրեմ մայքեր ազատ, ես խնդրեմ բոլոր։ Ուրեմն այդ երիտասարդի մինչև իմ մոտենալը, մեր ոստիկանության աշխատակիցները բազմիցս մի քանի անգամ դիտողություններ են արել, սակայն նա հրաժարվել է կատարել ոստիկանության օրինական պահանջները։ Սազրա խոսել է, հակաճառել եւ այլն։ Հրաժարվել է, հարգելիս հրաժարվել է, օրինական պահանջ չկատարել, հարգելի օրինական պահանջ, որ ասում են հարգելիս տեղ մի կանգնի։ Ինչպես։ 20 թվականին, որ բոլշևիկները մտան, առաջնահերթ, Դուրս եկեք, հարգելիս մի տրորեք։ առաջնահերթ, Խնդրում եմ դուրս եկեք։ զինվորների կոտորեցիք, ձեր Բանուկ համար մասից եք դուրս եկեք։ Ձեր զենք Բանուկ կոտորելու մասից դուրս առաջնահերթ։ եկեք։ Տեսեք, սա էլ է օրինական պահանջ չկատարել։ Ձեր համար ձեր կյանքն Ոստիկանությունը 2 տարի բարեփոխումներից հետո նորից գնում է դեպի միլիցիայություն։ Ինչպես Ոչ, հարգելիս, Օսիպյանի հետ վիճելը եւ Օսիպյանի հետ վիճելու համար չեն ներկայացնում բաժին։ Խնդրում եմ այդտեղ ուրիշ բաներ մի ասեք։ Հիմա ես ձեզ ասում եմ, խնդրում եմ լսեք։ Ուրեմն ոստիկանության աշխատակիցները, հարգելի, ոստիկանության աշխատակիցները մի քանի անգամ 5 րոպե 10 րոպե շարունակ ասում են, որ մյուս ես այդ շարունակում է։ Դա շարունակում է։ Բայց իրենք Կարող ինձ էլ ասեք, ես էլ չի Ինչին են ապրում։ Ամեն մի ձեր ամեն մի ձեր պահանջի որ ամեն մի ձեր Ուրեմն եթե որևէ մի քաղաքացի գտնում է, որ ոստիկանության աշխատակցի օրինական պահանջները օրինաչափ չեն, դա չի նշանակում, որ որևէ մեկը իրավունք ունի ոստիկանության աշխատակցի նկատմամբ գործադրի ուժ, չլսի կամ օրենք գործադրի ուժ, այսինքն դե չի ենթարկվի ոստիկանության, ես տարբեր օրինակներ եմ բերում, հարգելի, բայց դա չի նշանակում, եթե պայմանական ընդունենք, եթե ոստիկանության աշխատակցը մեղավոր է, հա, դա բողոքարկեք, բողոքարկեք, ես մեղավոր եմ, ինձ կպատժեն, հարգելի։